Բարև ձեզ, Արարատ հեռուստաընկերության եթերում շտապօգնություն հաղորդաշարն է, հիշեցնեմ, որ մենք խոսում ենք ամենակարևորի մարդու առողջության մասին, հարգելի հեռուստադիտողներ, մեր հաղորդմանը ձեր հարցերով կարող եք մասնակցել ինքներդ զանգահարելով 54-89-34 հեռախոսահամարով կամ գրելով մեր էլեկտրոնային փոստին shtapoknutyun@arat.gtv.am հասցեով. Այսօր շատ հետաքրքիր մի թեմա ենք քննարկելու, մեր տաղավարում է լոգոպեդ Ժաննա Պայլոզյանը, մանկավարժական գիտությունների թեկնածու, դոցենտ, և փորձելու ենք տիկին Պայլոզյանի հետ բացահայտել կաթվածից հետո մարդկանց խոսքի խանգարումների վերականգնման գործընթացը, բայց մինչ հարցազրույցը փոքր ծանոթություն. Խոսքը մարդու կյանքի ամենակարևոր բաղադրիչներից է։ Գրավոր, բանավոր, ներքին, արտաքին, ժեստերով, մատնախոսությամբ, սրանք խոսքի տարատեսակներ են, առանց որոնց անհնար է պատկերացնել կյանքը։ Այն ուսումնասիրության առարկա է մի շարք գիտությունների համար՝ լեզվաբանության, հոգեբանության, փիլիսոփայության և այլն։ Սակայն մարդկանց հետաքրքիր են ոչ միայն խոսքի ձևավորումն ու կիրառությունը, այլև խանգարումները, որոնք կարող են իհայտ գալ տարբեր պատճառներով և տարբեր տարիքում։ Երբ լրիվ կամ մասնակիորեն խաթարվում է արդեն ձևավորված խոսքը և դրա պատճառը լինում է գլխուղեղի արյան շրջանառության խանգարումը, երևույթն անվանվում է աֆազիա։ Սա կաթվածի ամենահաճախակի հանդիպող հետևանքն է և ժամանակակից լոգոպեդիայի խնդիրներից մեկը։ Ինչ դասակարգման է ենթարկվում աֆազիան, ինչպես է արտահայտվում այն, ինչ մեթոդներով են լոգոպեդներն աշխատում աֆազիա ունեցողների հետ, և արդյոք հնարավոր է խոսքի ամբողջական վերականգնում կաթվածից հետո։ Եվ այսպես շտապօգնության տաղավարում այսօր տիկին Ժաննա Պայլոզյանն է, հարգելի հեռուստադիտողներ, նա ղեկավարում է լոգոպեդիայի և վերականգնողական թերապիայի ամբիոնը պետական մանկավարժական համալսարանում։ Եթե դուք ունեք հարցեր կապված այն մարդկանց խոսքի հետ, ովքեր կատված են տարել և ձեռք են բերել այդ խնդիրները, բաց մի թողեք առիթը, մեր տաղավարում ամենալավագույն մասնագետն է 54-89-34 հեռախոսահամարով զանգահարեք։ Բարև ձեզ, տիկին Պայլոզյան, շատ շնորհակալ եմ, որ կրկին ժամանակ տրամադրեցիք և եկաք մեր հյուր։ Տիկին Պայլոզյան, իսկապես այս խնդիրը ամենահիմնական խնդիրներից է, որ առաջ է գալիս կաթվածից հետո հատկապես մարդկանց մոտ, բայց հնարավոր է, որ այն ունենա նաև այլ պատճառ, որպես այլ հիվանդության հետևանք, նույնպես մարդը խոսք ունենալուց հետո մի օր այն կորցնի։ Ուրեմն սկսեմ մի փոքր ընդհանուր հարցերից և հասկացություններից։ Թե ընդհանրապես ինչ է աֆազիան։ Ընդհանրապես ինչ է աֆազիան։ Աֆազիան խոսքի մասնակի կամ ամբողջական կորուստ է, որը պայմանավորված է գլխուղեղի օրգանական լոկալ ախտահարումներով։ Եվ աֆազիայի ամենատարածված պատճառը, ինչպես դուք նշեցիք, ինսուլտն է, սակայն աֆազիան կարող է առաջանալ նաև գանգուղային վնասվածքների արդյունքում, կարող է առաջանալ ուռուցքների արդյունքում, նեյրոինֆեկցիաների արդյունքում։ Եվ պետք է ասել, որ այն մարդիկ, ովքեր տարել են ինսուլտ, մոտավորապես 50% ունենում է աֆազիա։ Բավականին ծանր, բարդ և երկար ռեաբիլիտացիա պահանջող խնդիր է։ Իսկ հնարավոր է լինեն դեպքեր, երբ պատճառը այդպես էլ չբացահայտվի։ Դուք նկարագրեցիք մի քանի խումբ հիվանդություններ, որոնց դեպքում հնարավոր է առաջ գա, բայց ես վերջին մի քանի օր առաջ լսեցի, որ մարդու մոտ ընդհանրապես չեն կարողացել հասկանալ, թե ինչն է ի վերջո աֆազիայի պատճառը։ Չի բացառվում, իհարկե այդպիսի դեպքեր լինում են, սակայն հիմնական պատճառները ես արդեն նշեցի, արդեն ասվեցին, լինում են իհարկե այդպիսի դեպքեր։ Հասկանալի է։ Մենք ավելի շատ ոչ թե կոնկրետ հիվանդության պատճառն ենք, աֆազիայի պատճառն ենք ախտորոշում, այլ հենց ինքը աֆազիան, և նաև մշակում ենք այն մեթոդիկաները, այն աշխատանքը, որը պետք է վարենք, որպեսզի խոսքը վերականգնվի։ Այո, տիկին Պայլոզյան, իսկ աֆազիան ենթարկվում է ինչ-որ դասակարգման, թե դա լինում է մեկ ձևով և վերջ։ Ոչ, աֆազիան իհարկե ենթարկվում է դասակարգման, ընդհանրապես աֆազիայի խնդիրը ուսումնասիրում են դեռ 19-րդ դարից, և բազմաթիվ դասակարգումներ են ստեղծվել և միջորս էլ ստեղծվում են, սակայն ներկայումս աշխարհում ամենատարածված
ամենաաշխատող, ամենաընդունված դասակարգումները երկուսն են, մեկը դա Ալեքսանդր Ռոմանի Լուրիայի նյարդահոգեբանական դասակարգումն է, իսկ մյուսը ուրեմն նեոկլասիկ բոստոնյան մոդելն է, որը ստեղծվել է դեռ 19-րդ դարում ձևավորված Վերնիխ Կելիխթեին դասակարգման հիման վրա, ուղղակի վերանայումն է այդ դասակարգման։ Մեր երկրում այդ դասակարգումները ինչ տիպերի են բաժանում։ Տիպերը տարբեր են իհարկե, ես երևի թե ավելի շատ խոսեմ Լուրիայի դասակարգման մասին, քանի որ մեր երկրում, Հայաստանում ընդունված է այդ դասակարգումը և մենք սովորաբար ախտորոշում ենք այդ դասակարգմանը համաձայն։ Տարբերում են մի քանի տեսակի աֆազիա, կոնկրետս Լուրիայի դասակարգման տարբերում են 6 տեսակի աֆազիա, որոնցից ուրեմն մեկը մոտորայինն է, այսինքն մեկը չասեմ, բայց հիմնական մոտորային ձև են առանձնացնում և սենսորային ձև։ Մոտորայինի դեպքում առաջնային ձևով տուժում է մարդու խոսքը, սեփական խոսքը, ինքը չի կարողանում արտաբերել, չի կարողանում անվանել, կրկնել, ընդհանուր կապակցված խոսքը տուժած է լինում, իսկ սենսորայինի դեպքում առաջնային ձևով տուժած է լինում ըմբռնումը, իմպրեսիվ խոսքը, բայց երկուսի դեպքում էլ իհարկե, եթե տուժած է սեփական խոսքը, տուժում է խոսքի ըմբռնումը և հակառակը, եթե տուժած է խոսքի ըմբռնումը, տուժած է սեփական խոսքը։ Այդպես պատճառով տարբերակում են աֆերենտային մոտորային աֆազիա, էֆերենտային մոտորային աֆազիա, սենսորային կամ ակուստիկա գնոստիկական աֆազիա, ակուստիկա մնեստիկական աֆազիա և նաև տարբերակում են դինամիկական աֆազիա, ինչպես նաև ուրեմն սեմանտիկական աֆազիա։ Իդեպ վերջի երկուսը բավականին քիչ են հանդիպում, ընդհանուր առմամբ ստատիստիկայով քիչ են հանդիպում, բացի այդ պետք է ասեմ, որ միշտ չէ, որ ախտորոշվում են։ Այո, որտեղ իրեն սիմպտոմատիկան փոքրինչ տարբերվում, ենք այդքան ակնհայտ չէ, ինչքան ասենք սենսորայինի կամ մոտորայինի դեպքում, եւ երբ ցայտուն երևում է, որ մարդը չի խոսում, խնդիր ունի, կամ մյուս դեպքում ինքը շատ է խոսում, բայց այդ խոսքը արդյունավետ չէ, ինչպես դա լինում է սենսորայինի դեպքում, այս երկու տեսակները փոքրինչ այլ են։ Եթե ժամանակը ներում է, կարող ենք ավելի մանրամասնել այդ ամենը։ Իհարկե, հետաքրքիր է, տիկին Պայլոզյան, ես որքան հասկանում եմ, քանի որ խոսքը ինքը շատ բարդ մեխանիզմով է մարդու մոտ զարգանում և ունի տարբեր փուլեր, չէ՞։ Այո, աֆազիայի դեպքում հնարավոր է, որ խանգարվի այս փուլը կամ այն փուլը, ճիշտ է։ Ոչ, աֆազիայի դեպքում արդեն խանգարվում է ձևավորված խոսքը։ Այո, ոչ թե ձևավորման փուլը նկատի ունեմ, այլ մարդը լսեց, ընկալեց, որոշակի անալիզի ենթարկեց և արդեն որպես պատասխան, խոսքով պատասխանում է։ Հնարավոր է, որ ասենք այդ ընկալման պրոցեսը խախտվի, ինչպես դուք նշեցիք սենսորայինի կամ մոտորայինի դեպքում, և հնարավոր է միայն պատասխանի ֆազան խախտվի։ Աֆազիան ձևավորված խոսքի կորուստ է և այդ իսկ պատճառով այն բնորոշ է ավելի շատ մեծահասակներին, չնայած պետք է նշենք, որ աֆազիան գնալով երիտասարդանում է, ինչպես նաև ինսուլտը, և աֆազիայի դեպքեր նաև նկատվում են երեխաների մեջ, բայց աֆազիայի դեպքում տուժում է, ինչպես դուք ասացիք, դիմացինի խոսքի ընկալումը առաջնային ձևով կամ երկրորդային։ Երկրորդային ձևով կլինի այդ խանգարումը պայմանավորված նրանով, որ մարդը, քանի որ լավ չի արտաբերում, լավ չի կարողանում ինքը խոսել, հետևաբար այդ իսկ պատճառով նա լավ չի ընկալում դիմացինի խոսքը։ Եվ բացի այդ, ուրեմն աֆազիայի դեպքում տուժած է, ինչպես ես ասեցի, ավտոմատացված խոսքը, այսինքն այդ խոսքային շարքերն են, մեկից միջև 10-ը, տասնյակով հաշիվը, երգերը, բանաստեղծությունները, տուժած է ուրեմն կրկնումը, տուժած է անվանումը, տուժած է նաև գրավոր խոսքը, և տուժած են հաշվողական գործընթացները։ Գրավոր խոսքը նաև գրավոր խոսքի մասին է, պաստորեն, ցավոք սրտի։ Մարդը կարող է մտածել, բայց չկարողանալ գրել նաև։ Այո, և գիտեք, շատ հաճախ պրակտիկայում, երբ որ մարդը չի կարող խոսել, է բնական է, որ հարազատները ուզում են նրան օգնել, և ասում են, դե չես կարողանում խոսել, հիմա ես քեզ թուղթ կտամ, գրիչ կտամ, դու գրի, և այստեղ պարզվում է, որ մարդը չի կարողանում գրել, ևս մի այսպիսի հարված է ստանում մարդը։ Ցավոք սրտի, այդ դա բարդ խառը դեպքեր, և երբ բանավորը տուժած լինի, և գրավորը, և ընկալման փուլը, և արտահայտման։ Այո, այդ ձևերը կոչվում են սենսոմոտորային ձև աֆազիայի, բայց մի փոքր ուրեմն բացառություն են կազմում դինամիկական աֆազիան և սեմանտիկականը, որոնց դեպքում ուրեմն խոսքը, գրավորը առաջին իսկ հայացքից շատ պահպանված են, ոչ մի խնդիր չկա,
Բայց ասենք դինամիկա կան աֆազիան, առաջանում է ճակատային բաժնում գտնվող խոսքային գոտում պատկանող դաշտերի ախտահարման հետևանքով եւ այս դեպքում տուժում է խոսքի նախաձեռնությունը։ Մարդը շատ պասիվ է դառնում, ինքը խոսք չի նախաձեռնում, ինքը ընդհանուր առմամբ իր վարքը, շարժ ու ձևը դառնում է կաշկանդված, մի փոքր այսպես կարծես հիմա ինքը ամաչկոտ է դառնում, տպավորությունը այնպես է, որ ինքը շփվելու ցանկություն չունի, բայց իրականում խնդիրը հենց նրանում է, որ խոսքի խնդիր ունի այդ մարդը, նա չի կարող, ասենք, ծավալնով ֆրազաներ կիրառել, կառուցել, նա շատ է կրկնում դիմացինի խոսքը իր խոսքում, կան քերականական սխալներ խոսքում, բայց տպավորություն այնպես է, որ ինքը պարզապես չի ուզում խոսել։ Եվ նույնը սեմանտիկական աֆազիան է, ոչ թե նույնը, այլ նման, որը առաջանում է գտա ծոծրակային հատվածում գտնվող խոսքային գոտում պատկանող դաշտերի ախտահարման հետևանքով, որի դեպքում մարդը ունի շատ լավ խոսք, շատ լավ մեզ հասկանում է, սակայն եթե մենք ուշադիր լինենք նրա խոսքի նկատմամբ, մենք կնկատենք, որ ինքը օգտագործում է կարճ ֆրազներ, երբ որ մենք խոսում ենք ավելի բարդ ֆրազաներով, ինչ որ համեմատականներ են անում, թաքնված ենթատեքստ ունի նախադասությունը, մեր ասածը, ինքը սկսում է մեզ դժվարությամբ հասկանալ։ Նաև այդ մարդիկ ունենում են, ասենք, մի քիչ մարմնի սխեմայում կողմնորոշվելու խնդիրներ, տարածության մեջ կողմնորոշվելու խնդիրներ, նրանք շփոթում են նման թվերը, հռոմեական թվեր, ասենք 4-ը եւ 6-ը օրինակ։ Եվ այստեղ նույնպես, ասենք, այստեղ իհարկե ավելի հաճախ են դիմում լոգոպեդի, բայց առաջին իսկ հերթին մարդկանց թվում է, որ դա հոգեբանի հետ կապված, ինչ որ մի խնդիր է կամ միգուցե նրա մոտ պետք է ուղղակի վերականգնել կողմնորոշման այդ հմտությունները, այսինքն կարծես թե անտեսվում է խոսքի խնդիրը։ Այդ իսկ պատճառով ես նշեցի, որ իրենք ավելի քիչ են մեզ մոտ լինում, ավելի քիչ են դիմում լոգոպեդներին, չնայած եւ ստատիստիկայով ավելի քիչ է հանդիպում այդ երկու ձևերը։ Այո։ Ամենատարածվածը սենսոմոտորային ձևն է, հատկապես սկզբնական շրջանում։ Կաթվածի դեպքում։ Կաթվածից հետո, այո, հիվանդության սկզբնական շրջանում, երբ մարդը եւ վատ է հասկանում, եւ դժվարանում է խոսել։ Այո։ Տիկին Պայլոզյան, դուք նշեցիք մի քանի գոտիներ, ավելի ճիշտ երկուսը՝ ճակատայինը եւ ծոծրակայինը։ Ես ճիշտ պատկերացրեցի, որ խոսքի համար պատասխանատու գոտիները ամբողջ գլխուղեղով են տարածված, այսինքն հնարավոր են նաեւ այլ գոտիների հանգարում, արյան մատակարարման հանգարումներ եւ նորից դրանից ելնող տարատեսակներ խոսքի հանգարման։ Դուք շատ ճիշտ նկատեցիք, ընդ որում այնպեսի մի հարց բարձրացեցիք, որը բավական երկար ժամանակ վիճելի է եղել գիտության մեջ, այն է, որ ի սկզբանե առանձնացրել են երկու կենտրոն, մեկը մոտորային խոսքի, այսինքն մեր արտաբերման, հա, խոսքի կենտրոն, բրոկայի կենտրոն, որը գտնվում է, ուրեմն, ճակատային հատվածում, եւ Վերնիկեի կենտրոն, որը սենսորային, այսինքն ընկալման համար պատասխանատու կենտրոն է, որը գտնվում է քունքային հատվածում։ Բայց հետո արդեն կլինիկական նկարագրերը, կլինիկական դեպքերը ցույց տվեցին, որ միայն այդ այդ կենտրոնների ախտահարման դեպքում չէ, որ առաջանում է աֆազիան, այլ աֆազիան հենց առաջանում է եւ ճակատային, մի քիչ ավելի առաջ բրոկայի կենտրոնից գտնվող, առջև գտնվող, ուրեմն, դաշտերի ախտահարման հետևանքով եւ գագաթածոծրակային եւ նույն քունքային, բայց մի քիչ այլ լոկալիզացիայով։ Եվ պարզ դարձավ, որ իհարկե խոսքի համար չեն կարող պատասխանատու լինել ընդամենը երկու կենտրոն։ Այսօր մենք չենք ասում, որ կա երկու խոսքի կենտրոն, մենք ասում ենք, որ գոյություն է խոսքային գոտի, որում մենք առանձնացնում ենք, իհարկե շատ կարևոր առանցքային երկու կենտրոն, մեկը Վերնիկայի կենտրոնն է, մյուսը բրոկայի։ Այո, Տիկին Պայլոզյան, իսկ այն տեսակետը, որ մանր մոտորիկայի կենտրոնը նույնպես մոտ է խոսքի կենտրոնին եւ մոտորիկայի զարգացումը կբերի նաեւ խոսքի զարգացմանը, դա հավանական է, ճիշտ է։ Գիտեք, այն որ իրենք մոտ են գտնվում, դա իհարկե հաստատ է։ Այն որ մոտորիկան պետք է զարգացնել փոքր երեխաներին մոտ եւ ընդհանրապես երեխաների մոտ, որպեսզի ընդհանրապես դրա միջոցով զարգացնեն եւ խոսքը եւ այլ հոգեկան գործընթացները, դա ապացուցված է եւ փաստ է։ Ինչ վերաբերում է աֆազիային, ապա մենք գործ ունենք արդեն մեծահասակի հետ։ Չէի ասի, որ ստեղ հենց մոտորիկայի զարգացումն է նպաստում խոսքի վերականգնմանը։ Պարզապես եթե մենք, որ հնարավոր ենք
տալիս մարդուն որևէ գործունեությամբ զբաղվել, այդ գործունեությունը, այդ իրավիճակը հնարավորություն է ստեղծում նաև սպոնտան խոսքին, խոսքը ավելի ակտիվ է դառնում, ինքը արդեն ավելի իմաստավորված է, խթանում է խոսքը, այդ առումով իհարկե մատորիկան եւ խոսքը կապված են։ Տիկին Պայլոզյան, արդեն ունենք հեռախոսազանգեր, լսենք հեռուստադիտողներին, ալո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնչառությունը սկդրում է, չեմ կարողանում շնչեմ, հատկապես գիշերները։ Միայն ուղիղ նստած զիրքով կարողանում, թթվազնի քաղցը իմ մոտ, թե ինչ կարող եմ անել։ Այս հարցը կարծում եմ կապ չունի աֆազիայի հետ, մենք եթերից հետո կրկին զանգահարեք եւ ձեզ կուղարկենք քնի կենտրոն, այո, երևի այնտեղ կարող են ուղորդել։ Երկրորդ հեռախոսազանգը լսենք։ Բարև ձեզ։ Լուրին ջան, ես ուզում եմ հարցնել ձեզ, ունեմ 4 տարեկան թոռնիկ, նոր սկսել է բառեր արտասանել, ինչ եք կարծում, իրեն լոգոպեդի մոտ տանեն թե ոչ։ Շնորհակալություն հարցի համար, չնայած այն կապ չունի աֆազիայի հետ, բայց միանշանակ խորհուրդ կտամ տանել լոգոպեդի մոտ, որտեղ արդեն ձեր թոռնիկի խոսքը ուշանում է։ 4 տարեկան անհանգստանալ է, պետք է հասկանալ պատճառը, որն է, եւ զբաղվել այդ հարցով։ Եվ երրորդ հեռախոսազանգը կարծես ունենք կրկին, ալո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ուզում եմ ասել, որ ինձ մոտ գլուխը չի ցավում, բայց լեզուս մեկ-մեկ չի բան լինում, քաշվում է, լինում է ժամանակ, որ խոսում եմ, լինում է ժամանակ, որ վատանում է էլի լեզուն, ինչ կարելի անել։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Հենց նաև անդրադառնանք ախտանշաններին, Տիկին Պայլոզյան, հնարավոր է, որ օրինակ այս նկարագիրը հուշի աֆազիայի մասին եւ գլխացավեր լինում են այս դեպքում թե ոչ։ Առաջին հերթին այս նկարագիրը հուշում է, որ տվյալ տիկնոջ մոտ հավանաբար կա խնդիրներ ճնշման հետ կապված, և պետք է անպայման գնալ նևրոպաթոլոգի մոտ, պարզել, թե ինչու է այդպես, որտեղ սովորաբար իրոք բարձր ճնշման կամ ցածր ճնշման արդյունքում կարող է առաջանալ խոսքի հետ կապված դժվարություններ, և դա իհարկե առաջին իսկ ախտանիշներից մեկն է աֆազիայի։ Նաև ես կուզենայի նշել մի այսպիսի շատ կարևոր ախտանիշ, որը քիչ է ծանոթ երևի թե մեր հանդիսատեսին, այն է, որ լինում են դեպքեր, խոսքը գնում է սենսորային աֆազիայի մասին, երբ մարդը շատ է խոսում է, և դիմացինը շատ հաճախ ասում է, ես չեմ հասկանում, ինքը խոսում է, կարծես թե ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ լավ ասում, բայց ես ոչինչ չեմ հասկանում։ Այս ախտանիշը նույնպես վկայում է, որ տվյալ մարդու մոտ լուրջ խնդիր կա գլխուղի առնչարանության հետ կապված, և դա հենց սենսորային աֆազիային բնորոշ ախտանիշ է։ Իսկ շատախոսելուց պարզապես անիմաստ է լինում խոսքը։ Այո, այո, մի քիչ գիտեք, այն երևի ձեզ համար այդպես անսովոր է, որտեղ դա չի, խոսքը չի գնում այն մարդկանց մասին, ովքեր շատ են խոսում, են սիրում են շատ խոսել, խոսքը գնում է հենց ոչ արդյունավետ շատախոսության մասին, որը առաջին հատկից, որ լսում ես, կարծում ես, թե նորմալ խոսում է, բայց երբ որ սկսում ես ուշադրություն դարձնել իմաստին, իմաստ չկա, կամ իմաստը ինչ-որ առանձին բառեր են, բառակապակցություն են, բայց ընդհանուր առմամբ այդ խոսքը կարելի է բնութագրել որպես խոսքի տարապ, բառերի տարապ։ Այո, դա նույնպես վկայում է խնդրի մասին կապված։ Եվ ամենահիմնական ախտանշանն այն է, որ ընդհանրապես չի կարողանում մարդը խոսել ցանկությունից։ Այո, հիմնական ախտանշանը այն է, որ մարդը չի կարողանում խոսել, եթե դա մոտորային աֆազիա է, հիմնական ախտանշանը, որ մարդը շատ է խոսում, է շատ գրգռված է, դա ավելի շատ բնորոշ է սենսորային աֆազիային, բայց միայն խոսքը չէ, որ մեզ հուշում է, որ խնդիր ունի տվյալ մարդը, որովհետև բերանը կարող է ծրվել, գիտակցությունը կարող է կորցնել, հավասարակշռությունը, ձեռքի թուլություն կարող է նկատվել, այդ ամենը միասին ենք մենք նկատում, սիմպտոմատիկան է, ընդհանուր է այդպես։ Մի անգամից պետք է իհարկե դիմել բժշկի։ Տիկին Պայլոզյան, նշանակություն չունի, թե ինչ տիպի կաթված է մարդը տարել, իշեմիկ թե հեմորագիկ, այսինքն եւ արյունազեղումների ժամանակ եւ թրոմբի ժամանակ է լինում նույն խոսքի խնդիրները, թե հնարավոր է մի ձևի կաթվածի դեպքում մարդը ավելի թեթև տանի այդ ամենը։ Գիտեք, պարզապես ստատիստիկան վկայում է, որ իշեմիկ ինսուլտ ավելի հաճախ է լինում
քան հեմորագիկ եւ իշեմիկ ինսուլտի ժամանակ ավելի հաճախ է հանդիպում աֆազիա, քան հեմորագիկ ինսուլտի։ Բայց եթե մենք խոսենք վերականգնման մասին, ապա այսպես ավելի լավ վերականգնում է դիտվում խոսքի վերականգնման մասն եմ ասում, հեմորագիկ ինսուլտի ժամանակ։ Այո, ներծծվում է արյունազեղում։ Հա, ավելի կարծես թե պրոգնոզը ավելի լավն է, ավելի արագ է։ Ընդհանրապես աֆազիան ինքը պահանջում է բավականին, այսինքն խոսքի վերականգնումը աֆազիայի դեպքում պահանջում է բավականին երկար ժամանակ։ Այո, մինչ այդ երկար ժամանակին եւ մեթոդներին անցնելը, ընթերցեմ նաեւ հեռուստադիտողի հարցը, որ ստացանք էլեկտրոնային փոստով, նա գրում է հայրիկս 60 տարեկան է եւ 1.5 տարի առաջ նա կաթված տարավ, չի նշում կաթվածի տեսակը, ասում է դրանից հետո նրա մոտ էպիլեպտիկ նշաններ սկսեցին ի հայտ գալ, բայց խոսքի հետ կապված որևէ խանգարում չենք նկատել, պարզապես ձեր հյուրը նշեց, որ հնարավոր է մարդը պարփակվածության տպավորություն թողնի, մենք նկատում ենք նման բան, ասում է հնարավոր է այսքան ժամանակ հետո այնուամենայնիվ խոսքի խանգարում զարգանա։ Զարգանալ չի կարող, եթե եղել է, ի սկզբանե է եղել այդ ինսուլտից հետո, հիվանդությունից հետո, նոր ինչ-որ բան չի կարող լինի, եթե չկա նոր օջախ, նոր ինչ-որ սիմպտոմատիկա։ Միգուցե իրոք այնտեղ կա խնդիր կապված աֆազիայի հետ կապված խնդիր, իսկ կարող է պարզապես ինքը իրոք պարփակված այդքան մի բան, պետք է հետազոտել, ամեն դեպքում այսպես շատ դժվար է ասել։ Եվ ախտորոշումը լոգոպեդն ու նյարդաբանը միասին են այս դեպքում դնում, ինչպես ասում։ Բժշկական ախտորոշումը կատարում է նյարդաբանը, իսկ խոսքային ախտորոշումը անում է լոգոպեդը։ Այո, եւ այն համարվում է հիմնական նո կլինիկական ախտորոշում, այն միանում է, միավորվում է բժշկական ախտորոշմանը։ Այսինքն տիկին Պայլոզյան, եթե այդ պահին մարդուն մարդը կատվածի ենթարկվեց եւ տուժեց խոսքի կենտրոնը, ասենք թե Ա չափով, հա, դա այլևս խորանալու ենթակա չէ, եթե դեպի լավը չգնա, դեպի վատը հաստատ չի գնա վիճակը։ Եթե պրոցեսը այդ ախտահարման գործընթացը շարունակվում է, շատ հավանական է, որ խոսքը նույնպես կվատթարանա, ավելի վատ վիճակ դիտարկենք, ավելի ծանր սիմպտոմատիկա։ Եթե արդեն կասեցվում է, վիճակը դառնում է ստաբիլ, չի բացառվում, որ աստիճանաբար նույն այդ խոսքային սիմպտոմատիկան կնվազի եւ կարող է նաեւ վերանալ ամբողջությամբ։ Հասկանալի է։ Հիմա անցնենք այն աշխատանքին, որ հենց դուք կատարում եք արդեն ախտորոշված հիվանդի մոտ եւ ամենատարածված դեպքերին, հա, եթե դուք գտնեք արժանի, որ կան եզակի դեպքեր, բայց որ հանդիպել են ձեր պրակտիկայում, էլ դրանց էլ անդրադառնանք, թե ինչ եք անում դուք այդ հիվանդի հետ, շաբաթական քանի անգամ եք հանդիպում, որտեղ նա պետք է գա, հատուկ ինչ-որ դասասենյակներ, թե դուք գնում եք մարդկանց տներով, ինչպես եք պարապում։ Աշխատանքը ցանկալի է սկսել անմիջապես հիվանդությունից, հա, ու որպես օրինակ վերցնենք կաթվածը, կաթվածից հետո, բայց ոչ թե միանգամից, այլ երբ որ հիվանդի վիճակը կայունանում է, երբ որ հիվանդը ենթադրենք բոքսից, ինտենսիվ թերապիայի, հա, բլոկից գալիս է պալատ, պալատից, չնայած լոգոպեդը իհարկե մտնում է, նայում է, ծանոթանում է բոքսի հիվանդներին, հասկանում է ինչ վիճակ է, հետևում է ընթացքին, դինամիկային, բայց հիմնական աշխատանքը սկսվում է պալատից, միայն եթե դա ասում է խորհուրդ է տալիս բժիշկը, այսինքն վիճակը պետք է լինի համեմատաբար կայուն եւ արդեն կարողanak աշխատել։ Սկզբնական պարապմունքները իրենք տևում են բավականին կարճ, կարող է լինել 10-15 րոպե, որովհետեւ հիվանդը դեռ հյուծված է, շուտ է հոգնում եւ ավելի լավ է օրը մի 2-3 անգամ մոտենալ հիվանդին, քան ուրեմն երկարատև պարապմունքներ անցկացնել։ Աստիճանաբար տևողությունը ավելանում է եւ ասենք մաքսիմալ տևողությունը սովորաբար 40-ից 60 րոպե է։ Արդեն երբ որ հիվանդը, տվյալ մարդը արդեն ստաբիլ վիճակում է գտնվում, երբ որ դա արդեն ոչ թե սկզբնական փուլն է վերականգնման, այլ ռեզիդուալ փուլ, այսինքն 6 ամիս հետո, եւ ընդհանրապես մենք նայում ենք ինչպես է իրան հիվանդը զգում, եթե այդ օրը վատարող ճնշման խնդիր ունի, իհարկե չեն աշխատում։ Ինչ վերաբերում է շաբաթական քանի անգամ, ապա
Իհարկե ցանկալի է շաբաթը գոնե 5 անգամ, այսինքն 5 աշխատանքային օր, եթե հիվանդը գտնվում է ստացիոնարում, այո։ Իսկ եթե ոչ, ապա 3 կամ 2 անգամ, ծխից ցանկալի է պարապել շաբաթական, մեզ մոտ հիմնականում այդ վերականգնողական աշխատանքը, որը իրականացնում է լոգոպեդը, ընդանում է կլինիկաներում, հենց մասնագիտացված բաժիններում, որտեղ պարկած են ուրեմն ակաթվածով եւ ընդհանրապես գլխուղի օրգանական աղտարումներով մարդիկ, ովքեր են խոսքի խանգարում, նաեւ վերականգնողական կենտրոններում եւ ցավոք սրտի մենք համարյա չունենք լոգոպեդներ մեծահասակների համար նախատեսված պոլիկլինիկաներում։ Այո, բայց այնուամենայնիվ կան այդպիսիները, հետո մենք ունենք նաև տարբեր կենտրոններ, ընդհանրենք հոգեբանական ծառայությունների կենտրոններ, որտեղ նաև աշխատում են լոգոպեդները, լոգոպեդական ծառայությունների կենտրոններ, բայց նաև աշխատանքը տարվում է եւ տանը մասնավոր ձևով, ցավոք սրտի, որտեղ այն երկարատև է։ Ինչու են տնայցերը շատ կարևոր, որտեղ միջինը որքան է տևում այդ աշխատանքը, որ արդյունքը բավականացնի։ Միջինը չասեմ, բայց եթե վերցնում ենք այսպեսի ստաբիլ վիճակ, եթե չկա ինքնաբուխ վերականգնում, որովհետև լինում է նաև ինքնաբուխ վերականգնում, լինում է, որ ինքնաբուխը զուգակցված է ընդհանում արդեն ուղղորդված լոգոպեդական, հա, ուրեմն միջամտությամբ, մինիմումը դա 6 ամիս է համարվում, բայց դա գիտեք, այսպես հարաբերական է իհարկե, որտեղ լինում է, որ 10 օրից է վերականգնում, 15-20, չգիտեմ, բայց մինիմում 6 ամիս։ Իհարկե մի քիչ այդ թիվը, իսկ ամենաշատը դա կարող է տարիներով։ Այո, դա կարող է տարիներ տևել եւ այդպես էլ կա, մոտավորապես կարող է մի 3-4 տարի տևել։ Ցավոք սրտի միշտ չէ, որ արդյունքը 100% անոց է վերականգնման, 100% է, բայց նաեւ պետք է ասել այսպեսի մի բան, այդ տարիները չի նշանակում, որ անընդհատ պետք է պարապել։ Աշխատում են սովորաբար, ասենք, մի 10 պարապմունք, հետո տարիս են ընդհատում են աշխատանքը, եւ այդ ընթացքում շատ կարեւոր է, որպեսզի հիվանդին օգնի ընտանիքը, ընտանիքի անդամները։ Իսկ ընտանիքին սովորեցնող լոգոպեդներ կան, որովհետև այնուամենայնիվ լոգոպեդը ինչքան էլ որ նվիրված լինի իր աշխատանքին եւ կամ նրան, ասենք, վարձակրում են դրա համար, նա շաբաթը 5 օր պարտավորված գա եւ գնա աշխատի իր արդյունքը տեսնելու համար աշխատանքի, այնուամենայնիվ այդ մարդու կողքին անընդհատ ընտանիքն է եւ ընտանիքի անդամները նույնպես պետք է կիրթ լինեն այս տեսակետից։ Ճիշտ է, անսպասելի իրավիճակ է լինում, բայց կան ծառայություններ, որ ընտանիքի անդամներին սովորեցնեն, թե ինչ։ Որպես այդպիսին առանձին ծառայություն մենք չունենք, բայց լոգոպեդը ինքը նաև սովորեցնում է ընտանիքի անդամներին։ Եթե ես իմ օրինակը վերցնեմ, ես միշտ ասում եմ, որ ցանկալի է, որ ներկա լինեն պարապմունքներից, ընտանիքի անդամներից որևէ մեկը, եւ փորձում եմ, ոչ թե փորձում, այլ բացատրում եմ, ինչու եմ ես անում այս կամային վարժությունը, խնդրում եմ, որպեսզի իրենք դա անեն, որտեվ կողքից թվում է, որ հա, հեշտ է, նույն ձևի կանեմ, բայց հենց սկսում ես այդ հնարը կիրառել, պարզում է, որ բավականին նրբություններ կան, շատ նրբություններ, որոնք պետք է հաշվի առնել։ Իհարկե ընտանիքը պետք է օգնի, եւ ասենք արդյունքները վերականգնողական աշխատանք հենց վկայում են այն մասին, որ եթե ընտանիքը օգնում է, խոսքի վերականգնման արդյունքները բարձր են լինում ավելի։ Նաեւ միշտ պետք է նախազգուշացնել, դուք շատ ճիշտ ասացիք, որ դա անսպասելի է, ինչքան էլ որ մարդը կարծում է գրականությունը այդ թեմայի նվիրված, միևնույն է, դա իր համար չէ այդ պահին, դա իրեն չի վերաբերում, բայց երբ այդ խնդիրը արդեն առաջանում է անմիջապես տանը հարազատի հետ, այստեղ պետք է շատ կարևոր է, որպեսզի լոգոպեդը ինքը նախազգուշացնի, ինչ պետք չէ անել, ինչը չի կարելի անել։ Այո, շատ հետաքրքիր է։ Այո, եւ օրինակ ինչ չի կարելի անել։ Օրինակ չի կարելի առաջարկել բերել այբենարան, ենթադրենք, չգիտեմ, առաջին դասարանի գիրք, հա, մայրենի լեզու, ասել դե թող կամած-կամած տարերը սովորի։ Այդ մարդը ժամանակին սովորել է, այստեղ խոսքը չի գնում սովորեցնելու մասին, խոսքը գնում է վերականգնման մասին, իսկ այդպիսի գիրք բերելով, մանկական գրքեր, հա, տալով հոգեբանորեն շատ մեծ հարված ենք մենք հասցնում։ Չի կարելի, ասենք, եթե տվյալ մարդը որևէ բառ է կարողանում արդեն ասել, անվերջ, իհարկե ուրախանալով ասել, դե մի հատ նորից կասես, մի հատ նորից կասես, դա մի այլ ուրիշ խնդիր է
առաջացնում, հետո լոգոպեդին շատ դժվար է լինում այդ վիճակը նրան հանել այդ վիճակից էլ այդ հիվանդին։ Չի կարելի ենթադրենք, լոգոպեդը նաև հոգեբանի աշխատանք է կատարում։ Ճիշտ չի ասի հոգեբանի, բայց ինձ թվում է, որ ցանկացած մասնագիտության մեջ մի քիչ պետք է հոգեբան լինել, իհարկե։ Նաև լոգոպեդը երբ գալիս է, ինքը իր հետ հույս է բերում, չէ՞։ Որոշ չափով դա հոգեթերապևտիկ էֆեկտ էլ ունի, նաև հարազատի ներգրավում ունի հոգեթերապևտիկ էֆեկտ։ Իբր հարազատը տեսնում է, որ ինքը կարող է ռեալ օգնել իր մոտիկ մտերիմին, ինքը ուրախանում է, ինքը ոգևորում է, ինքը սկսում է հավատալ, որ ամեն ինչ հաղթահարելի է։ Դա շատ կարևոր է։ Տիկին Պայլոզյանի վերջո ասեք, թե այդ ինչ կախարդական մեթոդների միջոցով եք դուք ստիպում նորից աշխատել խոսքի գոտիներին։ Իհարկե բնական է, հասկանալի է, որ դեղորայքը, որ բժիշկներն են նշանակում այդ արյունազեղումը կամ խցանումը, վերացնելուն են ուղված, եւ առաջին հերթին ֆիզիկապես, մեխանիկորեն հենց դա է, որ ազատում է խոսքի գոտիներին այդ ավելորդ ծանրաբեռնվածությունից, այսպես ասենք, բայց կան նաեւ լոգոպեդիայի մեթոդներ, այո, գուցե արյունազեղումը չլինի, բայց մարդու խոսքը այդպես էլ չվերականգնվի, թե նման բան չի լինի։ Տիկին Պայլոզյան, մեթոդներին անդրադառնանք նաեւ։ Մեթոդներին անդրադառնանք սիրով։ Պետք է ասել նախ եւ առաջ, որ դա իհարկե բազմամասնագիտական թիմի աշխատանք է, խոսքի վերականգնումը եւ բուժումը։ Ես միշտ ասում եմ, շատ կարեւոր է ճիշտ բուժումը, ճիշտ մեթոդիկայի ընտրությունը եւ համառ աշխատանքը, որը պետք է ներկայացնի ինքը հիվանդը եւ նրան օգնողների աշխատանքը։ Այո։ Ինչ վերաբերում է զուտ լոգոպեդական մեթոդներին, ապա դրանք իհարկե կախված են, դրանց ընտրությունը պայմանավորված է աֆազիայի ձևով։ Օրինակ մոտորային ձևերի դեպքում սովորաբար սկսում են երգեցողությունից, եւ շատ ժամանակ մարդիկ զարմանում են, նոր չեր խոսում, բայց հիմա երգում է, բայց այդտեղ իհարկե գաղտնիկային է, որ մենք ընտրում ենք մանկուց ծանոթ, քաշ ծանոթ երգեր, բանաստեղծություններ, քառատողեր, ասացվածքներ, հաշիվ, որը շատ հեշտ է վերարտադրում մարդը, եւ դա հնարություն է տալիս ապարգելակել ուրեմն խոսքը։ Ինչ վերաբերում է սենսորային աֆազիայի դեպքում, երբ մարդը չի հասկանում մեզ, հա, այդտեղ շատ կարեւոր է, որպեսզի ինքը, մենք օգտագործենք ժեստեր, քիչ խոսենք, լակոնիկ ֆրազաներ օգտագործենք, փոքր ինչ ցածր ձայնով խոսենք, որպեսզի կարողանեն կենտրոնացնել, ինքը կարողանա կենտրոնացնել իր ուշադրությունը։ Իսկ ընդհանրապես մեթոդների մասին կարելի է շատ երկար խոսել, եւ իրենք բազմազան են ու հետաքրքիր։ Հասկանալի է։ Ես պիտի խնդրեմ ձեզ, որ դուք մեկ անգամ էլ մեզ հյուր գաք, որ մեթոդները ավելի մանրամասն ներկայացնենք, որովհետև հիմա մեր ժամանակը արդեն սպառվում է, եւ ձեր վերջին խորհուրդը շատ կարճ, այն ինչ չպիտի անեն, մենք արդեն նշեցինք, եւ ինչ պիտի անեն մարդիկ, ում ընտանիքում նման խնդրով մարդ է հայտնվել։ Նախ եւ առաջ չհուսահատվեն, դիմեն մասնագետներին, իրենք հասկանան, որ պետք է այդ հարցում օգնեն իրենց հարազատին, եւ ունենան մեծ համբերություն։ Ամեն ինչ լավ կլինի։ Շատ շնորհակալ եմ, Տիկին Պայլոզյան, հարգելի հեռուստադիտողներ, խնդրեմ հիշեցնեմ, որ այսօր մեր տաղավարում հյուրընկալել էինք Ժաննա Պայլոզյանին, Խաչատուր Աբովյանի անվան պետական մանկավարժական համալսարանի լոգոպեդիայի եւ վերականգնողական թերապիայի ամբիոնի վարիչն է նա, եւ լոգոպեդ, ում գիտական աշխատանքները նույնպես նվիրված են կաթվածից հետո մարդկանց խոսքի խանգարումներին, եւ թե ինչպես է հնարավոր խոսքի վերա կանգնում է, եւ Տիկին Պայլոզյանի խորհուրդներից առանձնացնեմ, որ կան բաներ, որ մարդիկ չպետք է անեն, եթե իրենց ընտանիքում նման խնդրով մարդ կա, եւ կան, որ անպայման պետք է անեն։ Դուք չպետք է նրան ստիպեք կրկնել արդեն սովորած, վերասովորած մեկ բառը, եւ պետք է չկորցնեք հույսը, սրանք էին ամենակարևորները, եւ օգնեք լոգոպեդին։ Այսօրվա համար այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք վաղը նույն ժամին, նախապատրաստեք ձեր հարցերը Մաշկա բանի։ Մինչ հանդիպում, առողջ եղեք։